Տաթևիկ ջան, մատուցի գործը շատ պատկործա։ Պետք է իմանաս մեր մշտական հաճախորդներին, իմանաս իրանց նախասիրությունները։ Այ եթե մշտական հաճախորդը սուրճ է ուզում, պետք է իմանաս, այդ սուրճը դառնա ուզում, քաղցր թե նորմալ։ Կամ նարինջի հյութը, պետք է դել իմանաս, դառնա ուզում, քաղցր թե նորմալ։ Այ եթե հեռախոսիդ համարն ուզես մշտական հաճախորդը, այդ ժամանակ հաստատ պետք է իմանաս ինչ նպատակով ա ուզում։ Քաղցր դառը դե նորմալ։ Իսկ Յանան ընկերուհին մոդելը շատ նյութապաշտ ու խանդոտ աղջիկը ահավոր ձևի։ Արսենը գիտի դրա մասին։ Բա ինչի չեն բաժանվում։ Որովհետև էս Յանան հանցագործ աղբերն էր միահամ։ Արսենի բաժանվելը մեզ գլխացավանք կլինի իր համար։ Ոչ միայն գլխացավանք, բոշկացավանք, մեշկացավանք, քթացավանք, ու դա լիքը ցավանքներ։ Այ մերսի Ֆել ջան։ Ֆել ջան, ես քո համար չի, մի հատ խնդրանք ունեմ։ Խնդրում եմ չմերժես։ Ծաղկից ընդհատելով աղջիկ ես հավանել։ Քանի որ ծաղիկը բերել ես, որ ես փոխանցեմ իրան, ուրեմն այդ աղջիկը աշխատում է մեր մոտ։ Քանի որ այդ աղջիկը աշխատում է մեր մոտ, Ռոզանը։ Ֆել ջան, ցավը տանեմ, այդ Ռոզանը տուն տանելու աղջիկ չի, ցավը տանեմ։ Ապա քեզ ո՞նց ասեմ, որ հասկանաս, այդ իսկ գարաժ տանելու աղջիկ չի։ Ապա Ռոզանը աղջիկ չի։ Լսի, երկու հատ նորություն ունեմ, մեկը լավ, մեկը ավելի լավ, որից սկսեմ։ Լավից։ Տնորենը ուզում է Ռոզանին աշխատանքից հեռացնի։ Իսկ ավելի լավը որն է։ Ավելի լավ մեր համար։ Ինչ, երկե՞։ Դոլեսի քեզ ինչ եմ ասում։ Էսի քո համար սրճարան է, ոչ թե օպերա։ Ես էլ ես սրճարանի բարի բարմենն եմ, ոչ թե բարիտոն։ Իսկ դու ես սրճարանում ուղղակի հաճախորդ ես, ոչ թե հանդիսատ ես։ Այ քեզ բան։ Շեֆ, ինչ որ բան էլ է։ Բեսամե, բեսամե մուչո, ոմոսո պերստանոչը ուտիմա մեր։